Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը եւ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը մոտապագայում անմիջական շփումներ կունենան։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինկենը նշել է, որ Ստոկհոլմում ԵԱՀԿ արտգործնախարարներին խորհրդի շրջանակում Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ ունեցած անկեղծ զրույցից հետո որոշել են, որ մոտապագայում ուղիղ զրուցելու հնարավորություն կունենան։ Միացյալ Նահանգները, Կանադան, Եվրամիությունը եւ Մեծ Բրիտանիան հանդես են եկել համատեղ հայտարարությամբ, կոչ անելով Մինսկին դադարեցնել դեպի Եվրամիություն անօրինական միգրացիան, նաեւ դադարեցնել քաղաքական բռնաճնշումները։ Հայտարարության մեջ նշվում է, որ Եվրամիության սահմանն ապօրինաբար հատելու նպաստող բոլոր անձինք Բելառուսում կամ դրա սահմաններից դուրս պատիժ կկրեն։ Բերլինում տեղի ունեցել հանդիսավոր արարողություն, նվիրված Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելի կանցլերի պաշտոնից հեռանալուն։ Այն կազմակերպվել էր Բունդեսվերի և Գերմանիայի զինված ուժերի կողմից։ Սա այն առանցքային միջոցառումն է, որն ըստ պետական արարողակարգի կազմակերպվում է կանցլերին այդ պաշտոնին հրաժեշտ տալու համար։ Անգելա Մերկելը պաշտոնապես կթողնի կանցլերի պաշտոնը դեկտեմբերի 8-ին։ Պանդեմիայի հետ կապված սահմանափակումների պատճառով արարողությանը մասնակցել է մոտ 200 մարդ, ներառյալ նաև 52 այն անձինք, որոնք Մերկելի օրոք դաշտային կառավարությունում զբաղեցրել են նախարարական պաշտոններ։ Գերմանիայում հանցավոր բիզնես է աճում կապված կորոնավիրուսային վարակի դեմ պատվաստման կեղծ վկայականների հետ։ Տեղատների աշխատակիցներին կաշառելով մարդիկ մուտք են գործում նրանց տերմինալներ և QR կոդեր տեղադրում պատվաստումների կեղծ վկայականներում։ Բավարիայի ոստիկանությունը Բերմանը ենթարկել այդ տեղատներից մեկի աշխատակցին։ Դատախազությունը հետաքննություն է սկսել։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը ներկայացրել է երկրում ձմռանը կորոնավիրուսի տարածման դեմ պայքարի նոր պլան։ Այն չի ներառում շատդաունի և լոկդաունի հնարավորություն։ Գործողությունների նոր պլանը ներառում է 5 կետ. պատվաստանյութերի բուստերային դեղաչափին, ամերիկացիների հասանելիության ընդլայնում, ընտանեկան պատվաստումների համար կլինիկաների բացում, անվճար տնային թեստավորման հասանելիության բարձրացում, պանդեմիային արձագանքող խմբի թվաքանակի ավելացում և գլոբալ իմունիզացիային ուղղված ջանքերի ակտիվացում։ Աշխարհում ավելի շատ մարդիկ են տարապում շարունակվող ռազմական հակամարտությունների, կլիմայի փոփոխության և COVID-19-ի համաճարակի հետևանքներից, հայտարարել են ՄԱԿ-ում։ 2022 թվականին 274 միլիոն երեխաներ և մեծահասակներ Աֆղանստանում, Եթովպիայում և աշխարհի շատ այլ երկրներում կարող են պաշտպանության և հրատապ հումանիտար օգնության կարիք ունենալ։ Մոլորակի յուրաքանչյուր 29-րդ բնակիչ կարիք ունի մարդասիրական օգնության և աջակցության։ Այս ցուցանիշը ընթացիկ տարվա համեմատ աճել է 17%-ով։ Արդյունքում ամբողջ աշխարհում 250 միլիոն մարդ պաշտպանության կարիք կունենա։ Հնդկաստանում ընձառյուծը մուտք է գործել դպրոց և կծել աշակերտներից մեկին։ Դեպքը տեղի ունեցել երկրի հյուսիսային Ալիգար քաղաքում։ Աշակերտը թեթև վնասվածքներ է ստացել և հասցրել դուրս փախչել դասարանից։ Ընձառյուծին բռնել են ու քնեցրել։ Գիշատիչը դպրոց էր մտել հարակից անտառից։ Ընձառյուծների և մարդկանց միջև դիմակայությունը Հնդկաստանում սովորական երևույթ է դարձել, քանի որ բնակության միջավայրի կրճատումը ստիպում է կենդանիներին սնունդ փնտրել գյուղերում և քաղաքներում։